ստրատեգիական նշանակություն ունի նաև դպրոցների վերականգնումը։ Դպրոցները ստրատեգիական են, որ դուք կերել եք Վարդան Օսկանյանը, որ մսուր մանկապարտեզ էր, հիմա պետությունից, անվտանգությունից եւ ռուսներին դուր գալու համար ուշ բաներից է խոսում, ինձ թվում է։ Այսինքն, այս հարցերը այսպեսին են եւ մենք նաև աշխարհում ենք հայչանն ասենք, եղբայր, որի հավաքվեք պետության շուրջը երկիր ցարկենք։ Ինչ եք ուզում։ Ինչ եք ուզում, ինչ եք տեղիվ տալիս, ում դեմ եք տեղիվ տալիս։ Ուզածներդ ինչ է։ Ասում է Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Չեն կարող, քանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն ցանկություն չունի հեռացնելու կոնկրետ հաշվով, ուրեմն ոչ մի Նիկոլև չի հեռանալու։ Եվ առասարակ Հայաստանում հիմա այդ հումորայի մասը դնենք կողքի։ Հայաստանում ընտրություններ լինելու են բացառապես ժամանակին եւ օրինական ձևերով։ Եվ բոլորը վարվելու են մեջը։ Հայաստան իր անցյալին պիտի վեճ տա։ Չի կարող, որտեղ մենք ռեսուրս չունենք ապրելու։ Որոշել են ինչ անեն 30,000 քառակուսուց էլ ինչ են տալու, որ նորից շարունակեն ապրել։ Ամբողջ Սփյուռքին եմ ասում, եւ լոբիստական կառույցներին։ Մի ընտարվեք ձեր կուսակցական բոսերին, որոնք հայտնի չի, ինչ բոսերի տակ ինչ են անում։ Գտեք Վաշինգտոնում լոբիստական աշխատանքի Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ աշխատեք։ Թեքեք բոլորի վրա։ Ինչպես Իսրայելն է անում։ Նորմալ մարդիկ անում են։ Փոքր մեզ Գնում են Վաշինգտոնում Հայաստանի պետության դեմ են կռիվ տալիս, ինչի արժեքների։ Այդ ինչ արժեք ունեք, որ արժեքի համար, որն է դա արժեքը։ Ռսի տակից դուրս եկեք։ Առաջին ուղեղները մաքրեք եւ այդ դեպքում նայեցեք, ինչի որ ռուսները ձեզ չափազանց կհարգեն, իմացեք։ Եթե կնեք արժանապատիվ, ինչպես վրացիներն են հարգում, թե չէ, գիտեք, տեսեք, չէ, Ալիևին ոնց են խնգարգում։ Այս Ղարաբաղյան կլանի վրա օրը մեկ ռուսները թքում են։ Հանում են պետության դեմ, օրը մեկ տալիս է։ Օրը մեկ ուս են ուղարկում, որ այստեղ փչացնեն։ Բայց տեսնում եք Ալիևի հետ ինչ են անում։ Ուրեմն քաղաքականություն այսպիսի բան ունի։ Զգուշավոր։ Արժեքը իմացեք, ձեզ արժանապատիվ պահեք, լուրջ եմ ասում։ Ամեն ինչ նորմալ տեղը կգա, բայց պիտի մենք պետությունը կայացնենք։ Ով ինչ ուզում է անի, ու ուզում է Ռուսաստանը 10 անգամ կործանվի, ուզում է, չգիտեմ, չին-մաչինը չլինի։ Մենք պետությունը պիտի կայացնենք, եւ վերջ։ Եթե այս շանսը բաց թողնենք, կկորցնենք արդեն ամեն ինչ։ Հա, իհարկե, բայց ոնց է բաց թողնել։ Ես չեմ պատկերացնում, դուք ժողովուրդը, այսինքն ժողովուրդն է ձայն տվողը, ասի ոնց է, սրանց ձայն է տալու, ինչ որ բաներ, ինչ որ իրենց ձևերով երկիրը կանտեն։ Ընդ որում հիմա արդեն հասարակական կազմակերպությունները են բացում են ինչ ուզում է բացեն, չեկիստական կառույցներն ով չգիտե դրանք, ինչ ուզում են։ Տահագրակ էֆեկտ է բերում, չէ՞։ Բայց կան տարիներ աշխատում ենք, ասում ենք, ապաշխարա բան է։ Եթե 5 տարի առաջ ասում են, բերեք Չաբարի վրա աշխատենք, այսօր օրինակ եմ ասում, Չաբարը եղել է, ճիշտ է։ Եթե 4 տարի առաջ ասում են, դա ես արել եմ, Մեղրին պիտի ուշադրություն, այսօր Մեղրին արդեն Թրամփի այն ճանապարհ եւ այլն։ Ուզում է սատկեն, ով ուզում է սատկի։ Հայաստանը շարժվելու է առաջ եւ Հայաստանը ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը 90% աշխարհում է, նույնիսկ նրանք, ովքեր որ ինչ-որտեղ քնած են եւ այլն, ոնց կարող է Հայաստանը չլինել, ես դա չեմ հասկանում։ Բայց որում Հայաստանը պիտի ազատ անկախ եւ պիտի ապակայում կլինի նաեւ միացյալ։ Ես չեմ կասկածում, բայց այսօր այս բոլորը պետք է արվի։ Այս առանցքի վրա քարտեզը գնայեք, այս առանցքի վրա Հայաստանը շատ է զորանալու։ Բայց պետք է աշխատենք գիշեր ցերեկ, ոնց ասեմ, այնտեղ չգնանք Վաշինգտոնում նստենք, Հայաստանի իշխանություն տապալենք, տղամարդեք Թրամփին տապալեք։ Եթե Ռուսա-Հայաստանից ուզում եք մարդ տապալեք, Պուտինին տապալեք, հաջորդներ ազատակ բանը։ Ռուսներն ձեզ հետ շնորհակալ կլինեն։ Աղջիկների հետ էլ անդարկը կնակ, շնորհակալ կլինեն։ Եկել եք Գերմանիայում նստել են, Հայաստան են վայրահաչում։ Իշխանություններ պետք է ասի, իշխանություններ դուք մի քիչ ձեզ թափ տվեք, խոսքի մեջ չափավորվեք եւ շատ բաներ ստրատեգիական կառավարում իրականացվի։ Դրա մեջ դրանից դուրս ես ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Ես ֆիզիկոս ունենք, շատ բաներ կան երկրում։ Գտեք անենք։ Գտեք ճամփեմ անընդհատ կաշառք միակ գալեք, որ ձեզ պետք է լավություն, դուք լավություն ոչ մեկը չեք անում։ Ես ոչ մեկին լավություն չեմ անում, երբ որ իմ գործն եմ անում։ Յուրաքանչյուր ձեր գործն արեք, այդ 3 նախագահները քաղաքական աղբանոցում թողեք մնան։
Թող մնան քաղաքականի մասին իմիջելն ասեն ինչ են անում։ Ինչքան էլ հայ օլիգարխներ պետք է քաղաքական անդուլ Նիկոլ Փաշինյանի իշխանությունն են պահում այդ ձեր ասածները։ Նիկոլին ազգական իշխանություն չի տա, Հայաստանի Հանրապետությունն է։ Այսինքն Գերմանիան էլ հիմա Ֆրիդրիխ Մերցի Գերմանիան է։ Սա խայտարակություն է, Մակրոնի Ֆրանսիան է։ Հա։ Դե Հայաստանը Պուտինի Ռուսաստանն է, որտեղ ոչ միայն իրենց մոտ, այլ նաև ստեղում կուզի կները կշինի։ Պուտինի իշխանությունն է, բայց Հայաստանում դեմոկրատական կարգ է, թույլ է, որտեղ սովոր չենք եղել, որտեղ ռեսուրսը քիչ է, մենք սովորում ենք, ժողովրդավարություն սովորելու վրա է, խնդարգելը չի, ապրելու, չէ, շատ դժվար է ժողովրդավար, պաշտոնյա ես, ամբյոնի վարիչ ես, կաշապ չվերցնես, պատկերացնում եք, ինչքան դժվար բան է հայի համար, որոշ տեսակի, պետք է սովորենք չվերցնենք, չէ։ Դե ամեն ինչ արում ենք, տանում ենք դրան։ Իսկ եթե մեկը կա, որ վաղն մի ուրիշ Նիկոլ Բտիլնի, որ հեղափոխությունը շարունակի, փառք իրեն։ Այնպես որ դե թող եթե այդպես տրակվում են, թող ասենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, բայց Հայաստանի Հանրապետությունն է, ինչ է շարունակում Նիկոլի իշխանությունը։ Չեն կարող, այդել նոր ինչ որ բան են հնարել, ես մազոխիստ եմ ոնց որ։ Հիմա էլ բան, impeachment, գիտեն իշխանափոխություն, impeachment անգլերեն բառը բան է տալիս։ Ձեր ուժը չի երևում, ոչ ման չեք կարող անել, բայց ես գիտեմ ինչ են անում։ Մոսկվայից ասել են դուք հանքից չթողեք, ինչ ուզում եք, բզեք։ Իրենք բզում են անդադ։ Ես էլ ընտրությունների նախորդին հաջորդին գործել եմ։ Բզեք կլաններին, բզեք վերջացրեք։ Ուրիշ բան չեն գա, ինչ պետք է անեն։ Ես ասեմ այսպես, ինչու մենք պարտվեցինք։ Ինչու չստացվեց լավ պատերազմել, են դավաճանությունը այդ բոլոր արդեն հասկանալի է։ Կա նաև հետևյալ հարցը, ասենք պայմանական Գրիգորը, ինչու պետք է Քոչարյան Ռոբերտի համար կռվի։ Ինչու։ Ես ինչու պետք է կռվեմ իր համար։ Եթե մարդը նախագահ է եղել, հիմա լսում եմ արդարության մասին, թե ինչ են արել, ինչ չեն արել, չէ՞, ինչու պետք է անեմ։ Ես բուհում աշխատիմ, դե դասախոս եմ։ Ես ով բուհում ռեկտորի համար չեմ աշխատել։ Բայց ստացվում է ոնց որ թե ես անձամբ չէ։ Ստացվում է ռեկտորի համար եմ աշխատում։ Այդ դեպքում ինչու պիտի բուհի բադիվը պահեմ։ Օրինակ եմ ասում, չէ՞։ Եվ այսպես շարունակաբար, ոնց թե։ Դրա համար մի բան կա, ես ասեմ, այդ գողապետությունը կհիշեք, որ ես դա շրջանառել եմ 2014-13 թվերին լրատվական ռադիոբան այդ շրջանում, հիմա չի։ Դա լութուկրատական իշխանությունն է։ Այն ժամանակ ասել եմ, այն երկիրը, որը գողապետական է, ապակա չունի, նա կործանվում է։ Ինչու պետք է մարդիկ 4-5 հոգու համար, այսպես կոչված 3 նախագահի համար, որոնք գիշեր-ցերեկ օտարի կատարելով եւ իր կողոպտելու են տարել կամ չեն կարողացել, նաեւ ամուր են, կարող է չեն կարողացել։ Ինչու՞ պետք է ժողովուրդը նրա համար անի։ Դրա համար մեր ժողովուրդը պետք է հետևություն անի։ Կլաններին ոչ պետք է ասի, վերջ։ Կլանները շատ լինեն ենթադրենք 5% հասարակության։ Դա Հայաստան չի, հայ չի։ Պետք է դիտել։ Օլիգարխը հայ չի, եթե եկել է հեղաշրջում անելու։ Այդ յանը ոչինչ չի նշանակում։ Բարձ է, ուրեմն մեր ողբերգությունը ասեմ որտեղ է այս տարիների, այս օրերի։ 1920 թվականի հոկտեմբերի 30-ի մեջ է, երբ որ ռսականացած հայվանների, անասունների մի խումբ Կարսի ամրոցում, ուրեմն ամրոցից զորքը փախել է առանց կռվելու։ Կազմակերպեցին եւ արդյունք էս է, որտեղ ռուսներն այդպես էին ուզում, Միկոյաններն են արել։ Միկոյանը հայ է թե չէ։ Հարց եմ տալիս, ֆիզիոլոգիապես հայ է, ապել լավ է դրա մերը չունենար դրան։ Ինչ է Ռուսաստանի փառքի, դրա համար նաև թշնամանկով էին հետո։ Մենք հիմա տեսեք թիվ ասեմ, այս Հայաստանը, որտեղ սա այս օրերին շատ ակտուալ է դարձել, մենք ինչ պարամետրերի մեջ ենք, միջազգային իրավունքի մեջ ենք, միջազգային ըստ էության Ռուսաստան մեզ պարտադրեց, Արցախում է ինչ արեց, չարեց, բայց այս պարտությունը Լավրովի պլանով մեր վզին փաթաթելով իր աստեղի ստրուգների հետ միասին գեներալ, բան, ես ինչ իմանամ, նախարար, մախարար ինչ որ գային։ Սրանց միջոցով ինչ արեց, Կարսի տաշնագրի ուրեմն գործադրումը իրականացրեց մեր վրա։ Ինչ է նշանակում Կարսի տաշնագիրը, սա հստակ ասում եմ, թվերով բաներով եմ ասում։ Մոսկվայում 21 թվի մարտի 16-ին կնքվեց
Թուրքիայի եւ Ռուսաստանի եղբայրության եզակի պայմանագիր է, պայմանագիրը եղբայրության չեն, պայմանագիր բարեկամության եւ եղբայրության պայմանագիր, եւ այդ պայմանագրով Հայաստանին մնաց 31,000 քառակուսի կիլոմետր կամ այսքան մի քիչ ուրեմն ավելի 21 թվի, բայց քանի որ Հայաստանն ընդհանրապես դրա մասնագիտ չէր, պայմանագրին չի մասնակցել Ռուսաստանը, Թուրքիայի հետ Հայաստանը կիսել են Ադրբեջանի համար, մի մասը Վրաստանին է հասել, նաև չիմացողները, որտեղ ուրեմն մեր լրագրողների համար մասը ովքեր գիտեն, այդ մենակ բանը չի, որ Բաթումը ուրեմն Վրաստանին հասավ, այդ Բաթումի համար ոչ միայն այս Կարսը, այդ Արդահան Օրթիես հատվածը, այն մասի սարերն է տվել, Թուրքիան Կարսը Բաթումի մարզը որպես զիջի սովետական արդեն Վրաստանին, դեսեք նա վրացի է, այս անասուններին բարտադրեց մեր բանակին, որ այս մասն էլ իգդիր և ուրեմն մասիսի հատվածները տրվեցին Թուրքին, ահա ոնց է հայտնվել Թուրքիայի տարածքի մեջ մասիս սարը, ընդ որում մեծ է, փոքրը մինչև 1931-ը Պարսկաստանինն է եղել, հետո փոխել են, ուրեմն այստեղ եղավ այսպես, և այս հայ բոլշևիկ կոչված այսօրվա բաներն, այս Մոսկվայի քոձերն են, այստեղի ստորներն են, համեմատեք հլը սրանց Ադրբեջանի օլիգարխների հետ, համեմատեք մի հատ եթե կարող եք, և այսպես, և արտադրեցին այսպես, այսինքն մենք մնացինք 30,000-ով մարտի 16-ի ուրեմն պայմանագրով, բայց քանի որ Հայաստանի Հանրապետություն ընդհանրապես մասնագիտ չէր, պետություն ենք, մենք մասնագիտ չենք, սովետական միություններ չկա, որ ասեն Ռուսաստանը բելեֆով բանով, արդեն հանրապետություններից մենք միութենական հանրապետություն չենք, եւ որտեւ աբսուրդ մի թագավորություն առաջացավ, եւ այդ թագավորության որպեսզի հարցը փակի եղբայր թուրքերի հետ ռուսը հայերի դեմ, ուրիշ ոչ մեկի, ուրեմն այդ Մոսկվայի դաշնակիրը Հայաստանի մասնանման պայմանագիր է, դա հօգուտ Ադրբեջանի է, հօգուտ Վրաստանի է, հօգուտ Ռուսաստանի է, թուրքերի հետ բարեկամանալու համար, մեր դեմ, ուղիղ մեր դեմ, եւ երկրի բաժանելը, ուրեմն վստահեցին եւ հոկտեմբերի 13-ին աշնանը Կարսի դաշնագիր ստորագրեր տվեցին, հայ բոլշևիկներ վզից բռնեցին, որտեղ ընդվզել էին, չէին ուզում, որտեղ իրենց են ձև էին ռուսները կծել, ոնց որ այս Ղարաբաղյան կլանին, չէ, վզներից բռնեց եւ լախից ուղարկեց Ադրբեջան, հիմա էլ ասում են Նիկոլը թող հետ բերի։ Բարձ է, չէ, ասում են դասագրքերից հանեք հանեն եւ այլն։ Դո չէ դասագրքը գրած բան է, դիտա մարդկանց հիշողությունից ոչ չեն անի։ Հիմա ինչ եղավ եւ 13-ին Կարսի դաշնագիրը ստորագրվեց Թուրքիայի մի կողմից, մյուս կողմից Հայաստան, Վրաստան, սովետական արդեն, Ադրբեջան, այդ չեղած պետություն արդեն լիարժեքորեն եւ այսպես, ասինքն վերահաս ռուսների համադարությամբ, որտեղ Գանեցկի կոչված Ֆյուրբեխերկա, նբանկա, բոլշևիկ այլասերված մի Մոսկվայից ներկայացուցիչը մասնակցել է պայմանագրին, այդ 3-4 պետությունների միջև Եվ այսպես ուրեմն մեզ մնաց այն ինչ-որ այսօր կա, այստեղ ոչ նորություն չկա, այդ իրական Հայաստանն էս կանով, այդտեղ է, որ Արտաշես Աբեղյանն ասում է, աչքերը ճակատն է թռնում, ասում է, ինչ եղավ մեր երկիրը, բայց ասում է, բոլոր դեպքերում իրական Հայաստանն այն է, որը մենք պետք է խնգարկենք, ուժեղացնենք եւ այլն։ Հիմա տեսեք, այս պարագայում մեզ պարտադրեցին մի պայմանագիր, որը այսօր գործում է, այս Պուտինը փաստորեն հայ ժողովրդի վզին փաթաթրեց, քանի որ իրեն էլ Ղարաբաղցին ու Ղարաբաղը պետք չէր, այդ օրվա հաշվով իր հասկացածով, մեր վզին փաթաթեց Կարսի դաշնակիրի գործադրումը, այնտեղ ոչ մի նորություն չկա, բայց այնտեղ ինչ կա, նորություն եմ ասելու, մեզ հիմա այս եղած վիճակում ասեմ նաև կներեք, որոշ ապուշների համար, ասում են քուրարաքս էիր ասում, քուրարաքս էի ասում, արել ես, ես եմ մեղավոր, որ տկետ կերել ես, այսինքն հիմա եղած վիճակում, նոր վիճակում Կարսի դաշնակիրի գործադրում մեզ համար ձեռնդու է, որտեվ
որը հեչ ձեռնդու չի երկրի բաժանը, բայց հիմա վերցրել են աշխարհը այդ պայմանագիրը ճանաչում է, եթե մենք ռիսկ ունենք, եկեք մի հատ էլ փորձենք չանենք, դառնա Մինսկի խումբ թազա, նորից գլխներից այս ամենը։ Հիմա վերցնում են Կարսի դաշնագիրը եւ մեր իշխանությունը արտգործ նախարարության համար եմ ասում։ Ուրեմն Կարսի դաշնագրով Նախիջևանի ուրեմն ադրբեջանական տարածք գոյություն չունի։ Գիտեք, չէ՞ կոչվում Նախիջևանի ինքնավար հանրապետություն։ Ուրեմն պայմանագրի Մոսկվայի դաշնագրի երրորդ կետն է, որը բխում է մեկից, սա վերցրեցին, ոնց Բաչեն քսերոքս արեցին, այնտեղ կրծրեցին հայերին, էլի, այդ տարան։ Եվ այսպես ուրեմն Կարսի դաշնագրի 5-րդ հոդվածն է Նախիջևանի հատվածի չասումն է։ Նախիջևանը որպես խնամակալություն տրվում Ադրբեջանին որպես հանրապետություն։ Ուրեմն ոնց ասեմ, միջազգայնագետ չունենք, եղբայր շարժվեք, մտածեք, չեն կարողանում մտածել։ Ինչից են չեք անում, որ դա այդ պայմանագրում Նախիջևան որպես Ադրբեջանի տարածք գոյություն չունի։ Դա պրոտեկցիա Ադրբեջանի Նախիջևանի հանդեպ։ Հարց է առաջանում, բայց ումն է, որ պրոտեկցիան տրվել է Ադրբեջանի, տերը փոխվել է։ Հայաստանն է։ Ինչքան եմ ասել, 19 թվականի ապրիլի 24-ին թե 26-ին անգլիացիները, որ օրենսդիրն էին այդ օրինական իմաստով, Հայաստանի Հանրապետությանը հանձնեցին միասին Կարսի մարզը եւ Նախիջևանի ինքնավարությունը։ Շարժվեք, պրոտեկտորատի մասին գրեք, ասեք,